Ու պարտադիր չի հիմար, ասենք, հրեաների նման իրական թաքստոց անենք, մի կերպ յոլա կտանի նաև մեր մառանները։ Միանշանակ։ Հետաքրքիր արա, երևի մեր հայրենակիցների 90%-ը դա անում են, էլի։ Երևի այն որ պետությունը կառուցում էր թե Ստեփանակերտի շուրջ, թե հիմա սահմանամերձ գոտիներում որոշ բնակավայրերում բաները, երևի բնակիչը մտնում է, հասկանում է, որ իրան պետք է մառանը, փորում է շենքի տակ կամ շենքի նույնիսկ այս շենքերը որ կառուցում են, բոլորը հաստատված ռմբապաստարաններ ունեն։ Ունեին։ Չէ, այս որ սարքում են հիմա Երևանում դե ինչքան Չէ, դա ես համոզված չեմ, ես հույս ունեմ ընդհանրապես։ Չէ, դա պարկովկի տեղ է։ Կարա պարկովկի տեղն էլ ծառայ, եթե համապատասխան ձևով է կառուցած։ Հա, կարա, կարա։ Իսկ բանը, նայ, ես ոնց հասկանում եմ, ռմբապաստարաններից մեկը չդիմացավ, չէ, ասենք։ Երևի հին կարող է իմաստ չունի։ Եթե մեկը չի դիմացել, հազարների վնաս չկա, թվերը մենակ ամեն ինչ ասում են, էլի 24 զոհ այդքան հրթիռային հարվածից հետո, երբ որ նայում ենք հրթիռ կա կպնում է շենքին, 10 հարգանի շենքը փլվում է ու զոհերը մեկը ու մեկը անհամեմատելի քիչ ու այդ շենքում ընդամենը մեկ հոգի մարդ է զոհվում, հենց այդ բլված շենքում վիրավորները 20-ից ավելի եւ բլված շենքում։ Այսինքն մարդիկ կային փաստորեն։ Մեկ մարդիկ կային, 20 հոգի թաքստոցները դե մի քիչ ճմրթվել է բան կամ թափա տվել, խփել է պատից պատ եւ մեկ հոգի է զոհվում շենքի ներսում, այնտեղ շենքի կողքերը զոհվածներ կան, շենքի մեջ մի հոգի է զոհվում։ Արա չէ, իհարկե ասենք իրանք հիմար են, հավայի փողեր շատ են թափում, բայց տես որ, չգիտեմ, կարող է մարդու կյանքը այդքան չարժե, որ մենք դե մենք խելացի ենք, էլի, եթե չենք անում։ Իսրայելը այն պետություններից է, երևի աշխարհում թիվ 1 պետությունն է, որը իր քաղաքացու կյանքը շատ թանկ է գնահատում։ Կարող է սխալ է, էլի։ Մի զինվորի դիմաց 1000 հոգի տերորիստ է բաց թողում իր ասած տերորիստների, նշանակում է արդեն իր վաղ սխալ են անում։ Լուրջ եմ ասում։ Արա այդքան փող հենակ, այդ հաց թազա երեխա կսարքես մի 15-20 տարի կմեծացնես։ 20 տարի ու որ հաշվես ինչքան գումար է պետությունը ծախսում այդ 20 տարի։ Այդ երեխան քեզ չի լսում, ընդ պասլատ անում, չգիտեմ, ծխում է 15 տարեկանից, չգիտեմ, հարևանի աղջկան ա սիրում, ում դու չես հարգում, ասենք իր աղջկա ծնողին բան ընդ։ Երևի դրա համար չենք բան անում, չենք գնահատում մարդու կյանքը, հա, երևի։ Ինձ թվում է մեր մոտ բան կա, էլի մենք ոնց որ գնահատում ենք, որովհետև ոնց որ թե 20 միլիոն դրամով պատրաստ էինք մարդու, հա, շատ էժան են գնահատում, եթե տեսնենք։ Հա, թաքստոց ավելի։